Երբ հետագայում կոմունիստ դարձած դաշնակները հանձնեցին Կարսի բերդը, այնտեղ այնքան արևմտյան երկրներից բերված զենք եւ զինամթերք կար, որ հնարավոր էր մի քանի գունդ զինել։ Բայց հայ ճակերտավոր փրկիչները ժողովրդին համոզել էին, որ դրանով հետ են բերելու մուշն ու սասունը, ու ժողովրդին տրամադրել էին անկախականների դեմ։ Երբ սարդարապատ հաղթած հրամանատարներին վռնդեցին Հայաստանից, իսկ նրանց զինվորներին մասսայաբար սպանեցին, այդ ժամանակ եւս Բաքվից եկած Կասյանը եւ կոմունիստ դարձած դաշնակները ժողովրդին տրամադրել էին անկախականների դեմ։ Նժդեհի, Անդրանիկի, Դրոյի, նրանց անունը տալն անգամ արգելված էր։ Եվ վերջապես, երբ ազատվեցին անկախականներից, սկսվեց մտավորականության ջարդ։ 1937 թիվը կոտրեց հայ ժողովրդի նոր կազդուրվող մեջքը։ Ու հիմա էլ Բաքվից ժամանածները կոտրում են հայ ժողովրդի մեջքը, անկախականներին սպանեցին եւ թշնամի որակեցին, մտավորականությանը վռնդեցին երկրից։ Ամեն ինչ կրկնվում է, ուղղակի այն ժամանակ գոնե որփանոցներից ձևավորված ժողովուրդն էր, անգրագետ, անտառաճանաչ, միամիտ եւ խաբված։ Իսկ հիմա ով չգիտի այս պատմությունները, ով չգիտի իրեն սպանողներին, հիմա ինչու եք ծախում երկիրը, գրել է Սուրեն Ոսկանյանը Facebook-յան իր էջում։